Երկու տղամարդ է ձերբակալվել Պեմզաշենում, 31-ամյա կնոջը, նրա 11 տարեկան դստերն ու 8-ամյա որդուն սպանելու կասկածանքով։ Ոստիկանությունը շաբաթ երեկոյան նախ ձերբակալել է 32-ամյա մի տղամարդու, որ խոստովանել է մեղքը, հետո որոնողական աշխատանքներ են սկսվել ևս մեկ անձի հայտնաբերելու ուղղությամբ։ Նրան գտել են կիրակի կեսօրին, ըստ գյուղացիների ձերբակալվածները ազգականներ են, ապրում են Պեմզաշենում։ Նրանց կալանավորելու համար միջնորդություն է ներկայացվել դատարան, հայլուրին քնչական կոմիտեի խոսնակը հայտնել է, որ դատարանի որոշումը հավանաբար կհրապարակվի մինչև օրվա ավարտը։ Քնչական կոմիտեն նաև հերքում է մամուլում տարածված տեղեկությունը, թե գործով բերման է ենթարկվել ձերբակալվածներից մեկի քույրը։